Մեր ճանաչվեց։ Ձայները բաշվել են հետևյալ կերպ. Կողմ 107, դեմ 4։ Զբաղեցնել ձեր տեղը պարոն Հովակիմյան, այսպիսով հարգելի պատգամավորներ, որոշումն ընդունվել է եւ Գրիգոր Բեկմեզյան ընտրվել է բարձրագույն դատական խորհրդի անդամ։ Հարգելի պատգամավորներ, դատական օրենսգրքի համաձայն Բարձրագույն դատական խորհրդի անդամ ազգային ժողովի կողմից ընտրվելուց անմիջապես հետո ազգային ժողովի նիստում հանդիսավոր պայմաններով անհատական կարգով երդվում է, որից հետո ԲԴԽ անդամը ստորագրում է երդման տեքստը։ Համեցեք, պարոն Բեկմեզյան։ Շնորհակալություն, շնորհակալություն վստահության համար։ Ստանձնելով Բարձրագույն դատական խորհրդի անդամի բարձր պաշտոնը, Հայաստանի Հանրապետության ժողովրդի առջև երդվում եմ։ Իմ պարտականությունն է կատարել Հայաստանի Հանրապետության սահմանադրությանն ու օրենքներին համապատասխան, ապահովելով իրավունքի գերակայությունը, երաշխավորելով դատարանների եւ դատավորների անկախությունը։ Իմ կողմից ուղղակի ցանկանում եմ ասել, մենք ճիշտ ուղու վրա ենք, ամեն ինչ շատ ճիշտ եւ լավ է լինելու, վստահ եղեք, շուտով փոփոխություններ կզգաք։ Շնորհակալություն։ Պարոն Պապոյանին եմ հրավիրում ամբիոնի մոտ։